Barev Zeus, ilk oluşum ben. На место искренней Теслы, это как нас на желтый хорошему попасть. Я не знаю, Хельсинкян. Уреман Хельсинкян, это Грасиняки Диуни. Վերաբերյալ մեր էթիկահաստատի անձնաժողովի կայացրած որոշումը։ Հարցը կան մեր հետևյալում։ Սոցցանցի օգտատերերից Գարնե Շահիմյանը սահմանի միջադեպի արդյունքում զոհված սահմանապահ զինվորներից մեկի հողակավորության առիթով բավականին կոշտ մտքեր էր արտահայտել, որին արձագանքել էր պատգամավոր Շուշան Պետրոսյանը, փորձելով սաստել նրա այդ մտքերի ընթացքը։ Մեզ դիմել էր Սակունցը, գտնելով, որ Շուշան Պետրոսյանի բարքը հակասում է ազգային ժողովի կանոնակարգի 6-1 հոդվացի 2-րդ կետի պահանջներին, այն է հարգել օրենքը, չխախտել օրենքը և պահպանել էթիկայի կանոնները, և գտնում էր, որ և առաջարկվել քննարկել նախապատգամավորի վարկագիծը էթիկականների խախտման հետ կապված։ Մենք ուսումնասիրել ենք հարցը։ Պետք է ասեմ, որ մենք հրավիրել ենք դիմումատուին, նա չներկայացավ անձնաժողով, Մենք փորձեցինք կապ հաստատել նաև Գայանե Շահիմյանի հետ, որին հասցեագրված էին Շուշան Պետրոսյանի խոսքերը։ Մենք ստացել ենք նրա պատասխանը, նախ հրաժարվեց գալ հանձնաժողով, երրորդ ասեց, ես բողոք չունեմ, ես ընդունել եմ այն, ինչ ասվել է, և բողոք չունեմ։ Նույնիսկ զարմանք էր արտահայտել, թե ինչու են իրափոխարեն ուրիշները բողոքում։ Մենք հրավիրեցինք անցյալ նիստին այստեղ Շուշան Պետրոսյանին և փորձեցինք հասկանալ, որն եղել նրա նպատակը, ինչ նպատակով է այդ քայլին ինքը դիմել, ինչ արձանագրեց հանձնաժողովը։ Նախ այս, եթե կարելի ասել, երկխոսությունը տեղի ունեցել սոցիալական ցանցերը, որտեղ ձևորվում են բացառապես միջանձնային հարաբերություններ, և թեպետ դրանք իրենց էությամբ հրապարակային են, բայց այդուհանդերձ շատ միջանձնային, սա մեկ։ Երկրորդը, մենք նույնիսկ կոնսուլտացիա ենք արել, խորհրդատվություն ենք ստացել որոշ փաստաբաններից, հասկանալու համար, որ դեպքում, որ պարագայում աչքերդ կհանայում կվլակոտ արտահայտությունները կարող է դիտվել որպես սպառնալիք, համենայնպես այդպես էին առաջարկում, որ մենք որակենք։ Ուրեմն, բոլոր փաստաբանները, ում հետ ես ինքս անձամբ խոսել եմ, միավերան, այսպես ասենք միավերան, հիմնականում փաստում են հետևյալը, որ տվյալ պարագայում հաշվի առնելով Շուշան Պետրոսյանի էությունը, ազգային ժողովի պատգամավորից բացի, մշակույթի գործիչ եւ այլն, հա, նրա խոսքերը չի կարելի որևէ կերպ վերակել որպես սպառնալիք։ Նրա խոսքերը, ինչպես ինքը Շուշանն էր ասում, մենք նույնպես ընդունում ենք, որպես այս նման կարգի մոտեցումները սաստելու, կտրուկ սաստելու փորձ, այդ թվում նաև լակոտ արտահայտությունը։ Եվ ես պետք է ասեմ, որ կարծում եմ դուք ինձ հետ կհամաձայնեք, չգիտեմ ձեզ ինչպես, բայց ինձ իմ պատանի տարիքում քիչ չեն եղել, որ մեծերն ասել են, ականջներդ կկտրեմ, այ լակոտ։ Դրանից չի տվել, որ նրանք ակնհայտորեն խելու են իմ ականջները կտրել, հողանքի դրանից մենք անում ենք հետևյալը, խրատում են ինձ, սաստում են այս կամ այն քայլը։ Ես կարծում եմ տվյալ դեպքում խոսքը բացառապես սրա մասին է գնում, մենք համոզված ենք, որ Շուշան Պետրոսյանի նպատակը չի եղել սպառնալ, առավելևս վիրավորել, այլ նպատակն եղել այդուհանդերձ սաստել համացանցում նման մոտեցումների հետագա տարածումը։ Ելնելով այս ամենից, հանձնաժողովը գտել է առաջինը, որ Շուշան Պետրոսյանի կողմից թուլտված արված արտահայտությունները չեն հակասում օրենքին կամ օրենքին, այսինքն հակասության մեջ չեն մտնում էթիկայի կանոնների հետ, նրա նպատակ եղել է սաստել, և հետևաբար դրա հիման վրա մենք կարճու ենք, այսինքն գործի վարույթ, այսինքն մենք այս հարցի վերաբերյալ որևէ որոշում չենք կայացնում, եթե օգտատերը, ենթադրենք տվյալ դեպքում Գարնե Շահիմյանը,
գտնում է, որ ինքը վիրավորված է կամ իրեն վիրավորել են, ես պետք է ասեմ, որ էթիկայի հարցերի հանձնաժողովը չի կարող նա իր լիազորությունի շրջանակներում այս կամ այն դրվագը փաստել, որակել որպես վիրավորանք, այդպեսի իրավասություն մեծ չունենք, դա դատարանի գործն է։ Հետագա կարող է որևէ մեկը տվյալ դեպքում Գայանե Շահյանյան ցանկանում կարող դիմել դատարան, դա իր խնդիրն է։ Մենք այդ հարցը գտնում ենք միջանձնային հարաբերությունների ոլորտում, մնացածը կապված պատգամավորի կողմից էթիկայի կանոնների խախտում, սպառնալիք եւ այլն մենք չենք գտնում, գտնում ենք դրանք հիմնավոր մեղադրանքներ չեն եւ այդ առումով կարճում ենք գործը։